Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, Արհեռուստաընկերության եթերում երկրապահ կամավորականների միության մեր հաղթանակը հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Մայիսը հայ ժողովրդի համար հաղթանակների ամիս է։ Մայիսին են կերտվել մեր նշանակալից հաղթանակների մեծ մասը։ Իսկ 20-րդ դարը նշանավորվեց թե ֆաշիզմի դեմ տարած հաղթանակով, եւ թե մեզ հայերիս համար Արցախյան ազատագրական պայքարում բեկումնային նշանակություն ունեցող Շուշիի ազատագրմամբ։ Մեր անդրադարձը քառատոնին նվիրված միջոցառումներին։ Ավանդույթի համաձայն երկրապահական Երասերունդ ընտանիքը տոնական օրվա միջոցառումներն սկսեց երկրապահ կամավորականների միության վարչական շենքում տեղադրված սպարապետ Վազգեն Սարգսյանի կիսանդրումը ծաղկադրմամբ։ Ծաղկադրում կատարվեց նաև վարչության շենքի բակում տեղադրված իբարս երասերուն երկրապահի խաչքարին։ Այնուհետև երկրապահներն այցելեցին Եռաբլուր պանթեոն, խոնարհվելու սպարապետ Վազգեն Սարգսյանի Արցախյան պատերազմի նահատակ քաջերի շիրիմների առջև։ Շնորհում եմ ձեզ երկրապահի Շուշի ազատագրման պաշտպանական բանակի եւ մայիսյան բոլոր տոների կապակցությամբ։ Ուրա, ուրա, ուրա։ Մայիս ամիսը մենք բոլորս ենք երկրապահներով հարգում, որտեղ միջ հաջողությունների հաղթանակների ամիսա, ու մանավանդ որ շեշտվում է երկրապահի օրը, Շուշի ազատագրման պաշտպանական բանակի 25-ամյակն է, այսօր մի մեծ խումբի հարօքով արդեն առօդը շարժվել են դեպի Ղարաբաղ։ Պատվիրակություն երկրապահից Օհանի գլխավորությամբ։ Դե մենք ստեղ ծաղկեդրում կանենք, նախ շնորհենք մեր բոլոր մարտական ընկերներին, ովքեր այսօր երկնքից մեզ պահապանեն։ Գնալու ենք եկեղեցի պատարաճի մասնակցենք, այսօր եկեղեցին երկրապահ կամավորականին որպես ազատամարտիկների մեծ միավորում դրոշը հանձնելու ընդեղ պատարաճից հետո։ Հետո միջոցառում ունենք Համալիրում, գնանք ընդեղ որոշ պարգևներ, մյուս եւ իրար շնորհենք։ Արցախ ամսի 10-ից։ Այսօր պատվիրակությունն է գնացել, ստեղ ես վաղնել մոնումենտում էլի մենք միջոցառման մասնակցել։ Հուսախ երկրով չենք եթե ինչ որ մի մասն է։ Ես ամսի 10-ից մինչև 5 օր գնալու եմ Արցախ, որտեղ ես գնալու եմ ժողովրդին շնորհեմ։ Ինչ որ հետական ամեն տարի գնում էլի, առաջին անգամ չի որ։ Այո։ Չնայած պատվիրակությունը գնացել, երկրաբան ինտեղ է։ Նույն ձևի պատանիներով, երիտասարդներով ամեն ինչ գնացել են, բոլոր միջոցառումներին մասնակցել։ Այսօրվա ազատամարտիկներին կմաղթեի, հաղթանակ լինի, պատերազմը չլինի, ոչ մի ծնողի աչքին, կնոջ աչքին արտասունք չլինի։ Երկրապաները, թե պատանիները, թե երիտասարդները միանշանակ շարունակում են մեր ավանդույթները, մենք դրանում համոզվեցինք անցյալ տարվա ապրիլյան այդ քարորիայի ժամանակ երիտասարդ երկրապաները մեր զինվորների եւ մեզ այդ ուսուսի տված պայքարեցին թշնամու դեմ, եւ ես համոզված եմ, որ ապագա մեր վերջնական հաղթանակը կերտելու են հենց մեր երիտասարդ ու պատանի երկրապաները։ Այսօր շատ կարեւոր է մեզ համար, բոլոր հայերի համար, քանի որ այսօր ոչ միայն այս երկու օրը, ոչ միայն մայիսի 8-ը եւ մայիսի 9-ը Շուշի ազատագրման, այլ նաեւ երկրորդ համաշխարհայինում տարած մեծ հաղթանակի օրն է։ Դա իսկապես մեծ տոն է, քանի որ մեր պապերի շնորհիվ, մեր հայրերի շնորհիվ, որոնք Արցախյան ազատամարտում կռվել են, մենք հիմա ապրում ենք, կանգ եւ շարունակում ենք դրանց գործը։ Մենք երկրապահներով մանավանդ պետք է պատրաստ լինենք մեր վաղվա օրին, որ տարիքը գա, գնանք բանակ ծառայենք։ Երկրապահական ավանդույթներին համապատասխան ծաղկադրում կատարվեց նաև անհայտ կորած
ազատամարտիկների հավաքական հուշարձանի։ Շնորհում եմ նախ հայ ժողովրդին, աշխարհասփյուռ հայությանը, Արցախին, բոլորիս։ Սա մայիսյան տոներ է, քառատոն է, քանի որ երկրապահոյն Շուշի ազատագրման պաշտպանական բանակի 25-ամյակը Շուշի վաղնել հայնական մեծ պատերազմի մեջ այն ջոջոների պապերի հեռացած այունը, որ փոխացավ իրանց տոննա, ու այդպես հետո մինչև ամսի 28-ը առաջի հանրապետության եւ այլ եւ այլ։ Մայիսը հայ ժողովրդի համար կարևոր եւ նշանավոր ամիս է։ Ցանկանում եմ, որ առաջ երթին հավատք, միասնություն ունենք։ Այսօր էլ Արցախի մարտական հենակետերում են երկրապահ կամավորականները, իրենց երեխաներն ու թոռները, պատերազմի նահատակների երեխաներն ու թոռները։ Երկրապահը առաջնագծում մնալու է այնքան, որքան կպահանջվի։ Չենք իջնելու խրամատից, քանի դեռ վերջնականապես չենք լրացրել ազերիներին, ասում է զորավարը։ Երկրապահը միշտ եղել է ու կմնա Արցախի հետ, դիրքապահ հայ զինվորի ու հրամանատարի հետ, հայոց բանակի հետ։ Արդեն երրորդ տարին է, որ ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին երկրորդի նախաձեռնությամբ պատարակ է մատուցվում Էջմիածնի մայր տաճարում։ Սրբազան արարողությանը ներկա էին երկրապահ կամավորականների միության վարչության նախագահ, Արցախի հերոս, ազգային ժողովի պատգամավոր զորավար Մանվել Գրիգորյանը, կառավարության անդամներ,
քաղաքական գործիչներ, քաղաքապետեր, երկրաբար կառավարականների միության վարչության անդամներ, երիտասարդ եւ պատանի երկրաբարներ, բազում ուխտավորներ։ Երկրապահի օրն արդեն ոչ միայն պետական, ազգային տոն է, այլև ունի առաքելական եկեղեցու օրհնությունը։ Պատարագին Մայրաթորի դիվանապետ Գերաշնոր Տեր Արշակ Եպիսկոպոս Խաչատրյանը, խոսելով օրվա խորհրդի նշանակության մասին, անդրադարձավ քրիստոնեական սիրո գաղափարին և հատկապես առ հայրենին ունեցած սիրուն։ Պատարագիչ Սրբազանը ցավով ընդգծեց, որ այս պատերազմ այսօր ևս շարունակվում է և տակավին չի ավարտվել հայրենիքը պահպանող զինվորի և երկրապահի առաքելությունը։ Չի պարկանում, չի նախանձում, չի չարախոսում, չի չարախնդում, սերը զոհողություն է, ոչ ոք ունի ավելի մեծ սեր, քան նա, ով զոհում է իր կյանքը իր ընկերոջ համար։ Այսպես է ձևակերպում սերը Քրիստոսի լույս ավետարանում և իր առաքյալի, Հողոց առաքյալի կողմից։ Սիրո գովերգումը այսօր ընտրեցի որպես բնաբանին խոսքի, որովհետև սերը եղավ դարեր շարունակ մեր քաջամարտիկների շարժիչ ուժը հայրենիքի նկատմամբ իրենց զգացումները արտահայտելու ճանապարհին։ Ավարայնից մինչև Սարդարապետից մինչև հայրենական մեծ պատերազմ, հայրենական մեծ պատերազմից մինչև Արցախյան հերոսամար սերը և միայն սերը եղավ շարժիչ ուժը հայրենասեր մեր զավակների։ Այդ սիրով, զոհողության սիրով, հայրենիքի նկատմամբ անմնացոր և անսակարգ սիրով երկրապահ կամավորական միության մեր քաջարի զավակները մեկնեցին սահման պատերազմի սարսափների ու պատերազմի մեջ զրկանքներ կրող մեր հայրենիքի կյանքը փրկելու և մեր սահմանները պաշտպանելու։ Հայրենիք ասվածը մի դատարկ հասկացություն չէ, հայրենիքը պարզապես մի բնակավայր չէ, ուր մենք ապրում ենք, հայրենիքը մի կորպորացիա չէ, ուր աշխատում ենք հանապազորյա հացը հայթայթելու համար, հայրենիքը մի կենսատարածք է, որը նախապայմանն է և երաշխիքը մեր լինելության և ինքնության։ Հայրենիքը մեր ծնողն է, մեր մայրն է, մեր երեխան և մեր զավակը։ Այն ամբողջությունը, որին մենք սովոր ենք կոչելու սրբություն, հայրենիքը մեր հավատքն է։ Մատուցված Սուրբ և անմահ պատարագից հետո հոգեհանգստյան կարգ անցկացվեց, որի ավարտին երկրապահը վեհապար հայրապետի օրհնած եկեղեցական դրոշ ստացավ։ Yes, in Mazungina, I'm in Mazungina.
Մարշալ Խամբերյանց, Մարշալ Բաղրամյան, Մարշալ Բաբաջանյան, ծովակալ Իսակով եւ էլի շատ ու շատ պայծառանուններ։ Եվ պատահական չէ, որ Խորհրդային Միության Մարշալ Ժուկովն իր հուշերում գրել է. Երկրապահի օրվան նվիրված միջոցառումներ անց են կացվել Երկրապահ Կամավորականների Միության բոլոր տարածքային բաժանմունքներում, մարզային խորհուրդներում։ Երասերուն երկրապահական ընտանիքը ակտիվ մասնակցություն ունեցավ հաղթանակի զբոսայգում հաղթանակի և խաղաղության օրվա միջոցառումներին։ Հայ ժողովրդի դարավոր անցյալը սերունդների նպարտանալու շատ առիթ է ընձեռել։ Միթե հնարավոր է մոռանալ ավարայրը, առաքելոց վանքի կռիվը, Սոլուխի ճակատամարտը, Վանի հերոսամարտը, Սարդարապատի Հայրենական մեծ պատերազմի հաղթանակում իրենց հոգով ներեցել 600,000 հայրենիներ։ 27 շարքային զինվոր դարձել է Փարքի շքանշանակիր։ 104 մարդ արժանացել է ԽՍՀՄ հերոսի կոչման։ Ֆաշիզմի դեմ հաղթանակ տարած մեր պապերի հետնորդներն են ոչ միայն Արցախյան ազատամարտի մասնակից հաջորդիները, այլև նույն հերոսական գենն են կրում այսօրվա երկրապահական գործի շարունակողները, երիտասարդ և պատանի երկրապահները։ Հարգանքի տուրք մատուցելով երկրորդ աշխարհամարտի զոհերի հիշատակին, երկրապահները ծաղիկներ խոնարեցին անմարգ կրակի առջև։
Մայիսյան հաղթանակներին նվիրված միջոցառումներ են անցկացվել Հանրապետության բոլոր մարզերում։ Երասերուն երկրապահ կամավորականներից բաղկացած Միստվար պատվիրակությունն էլ Արցախում մասնակցեց Շուշիի ազատագրման 25-ամյակի և Պաշտպանության բանակի կազմավորման տոնին նվիրված պետական միջոցառմանը։ Արցախ այցելեց նաև երկրապահ կամավորականների միության վարչության նախագահ Զորավար Մամբել Գրիգորյանը։ Զորավարի անցած ճանապարհը Արցախում կլուսաբանենք մեր հաջորդ հաղորդման ժամանակ։ Մայիսյան հաղթանակներին նվիրված միջոցառումներ անցկացվեցին նաև Էջմիածնում։ Քաղաքապետարանի աշխատակիցները, քաղաքի ողջ ակտիվը, մեծ հայրենականի վետերանները, Արցախյան ազատամարտի մասնակիցները, երկրապահ քաղաքապետ Կարեն Գրիգորյանի գլխավորությամբ ծաղիկ խոնարհեցին երկրորդ համաշխարհային պատերազմում զոհվածների հիշատակի հուշարձանին։ Կրկնակի հաղթանակի օրվա միջոցառումը մեկնարկեց աղոթքով, որից հետո Էջմիածնի քաղաքապետ երկրապահ կամավորականների միության վարչության անդամ Կարեն Գրիգորյանը շնորհավորական ուղերձով դիմեց ներկաներին և հայ ազգին, աշխարհասփյուռ հայ ժողովրդին հաջողություններ միասնական պայքարի միջոցով ազգային իղձերի իրագործում և խաղաղություն մաղթելով։ Ես ուզում եմ հպարտությամբ նշեմ, որ մեր քաղաքը միշտ տվել է իր հերոսավակներին և պահել և պաշտպանել են։ Եվ նշեմ, որ միշտ էլ իր ավանդույթի համաձայն, որակով մարդիկ տուն են վերադարձել հաղթանակով։ Սա մեր մայրերի, մեր ազգի, մեր քաղաքի հպարտությունն է։ Շնորհավորելով բոլորիս ասեմ, որ հարգանքի կուրկը մատուցելով այսօր թե մեր զոհվածներին, թե մեր վիրավորներին և թե մեր արդեն ապրող այսօր ազատամարտիկներին, մենք պիտի դաստիարակենք մեր սերունդին, որ լինի միշտ հաղթող, լինի պատրաստ ամեն ինչի, պահելու, պահպանելու իր սրբությունը, իր մայր հողը, իր եկեղեցին, իր երկիրը, իր տունը, մեր պապերը, դարեր շարունակ, այս իրավունքով են պաշտպանել և մեզ փոխանցել ես իրավունքը։ Հաղթանակի օրվա միջոցառումն ավարտվեց հանդիսավոր երթով։ Շքերթով անցան Արցախյան ազատամարտի մասնակիցները, պատանի երկրապահները, Էջմիածնի զորամասերում ծառայող զինվորները։ Զորահանդեսին հաջորդեց համերգային մասը։ Էջմիածնի քաղաքապետարանի Կոմիտասի անվան մշակույթի պալատում գործող երգի և բարի խմբերը ապահովեցին տոնական մթնոլորտը, կատարելով հայրենասիրական երգեր և ազգային պարեր։ Ավանդույթի համաձայն հանդիսավոր մասին հաջորդեց քաղաքի վետերանների համար Էջմիածնի քաղաքապետարանի կազմակերպած դաշտային ճաշկերույթը։ Մայիսյան հաղթանակների նվիրված միջոցառումների շրջանակում էր նաև Նոր Նորքի երկրապահ կամավորականների միության տարածքային բաժանմունքում Փարքի սրահի բացումը, նվիրված Արցախյան ազատամարտին։ Մեծարգո Զորավար, Նոր Նորքի թանգարանի բացման կապակցությամբ երասերուն երկրապահ շարված է պատանի երկրապահ ակումբի շտաբի պետ Մայոր Հարությունյան։ Ողջույն ձեզ։ Շնորհավորում եմ բաժանմունքում հուշահամալիր կառուցելու կապակցությամբ։ Ուրա, ուրա, ուրա! Ողջույն ամենքին, ամենքին ողջույն հայոց բանակի զինվորի հարկում, մեր հայրենիքի պաշտպանի հարկում, մեր բանակի, մեր պարտանքին ողջույն, ողջույն։
Թանգարանի բացման նախաձեռնությունը Զորավար Մանվել Գրիգորյանին է։ Զորավարի շնորհիվ բազմաթիվ թանգարաններ են հիմնվել երկրապահ կամավորականների միության բոլոր տարածքային բաժանմունքներում։ Առանց մեր պատմության ներկան և ապագան չենք կարող համեմատել, ասում է Զորավարը, և հիշեցնում, որ Արցախյան ազատամարտի տարիներին 6000-ից ավելի զոհեր է տվել երկրապահը, ևս 14 զոհ ապրիլյան պատերազմում։ Հիշատակները վարպայելու, հարգանք ցուցաբերելու, գոնե մի անգյուն երկրում պետք ունենան, որ իրանք իմանան, որ իրենց տղաները անմահացած են, խաչաբը իրենց ընկերների, իրենց հավատացողների մոտ։ Ոչ մի պատերազմ, ոչ մի լավ բանի չի բերեմ, ոչ մի զոհ լավ բանի չի բերեմ, որ պանման միատ մայր, որ պանման նա երեխա, իսկ մենք կան շալ չենք, որ մենք զոհերով, ասելի կսնենա մենք վերջնականապես ենքան հզոր ենք, միայն մեր չզովելը բանը հզոր երկիր պետություն բանակ ունենալնա, որ մեր հակարակորդները մեր հետ չփորձեն զենք կրակել մեր զինվորի վրա, փորձեն ներխուժել մեր հայրենիք, միակ ձևնա մեր տենային ուժեղ երկիր պետություն, քաղաքականություն, անկախությունը, մենք մեր հավատքը հզոր ենք բան, որ թշնամուն կանգնեցնենք, հեչ այլ բան չկա։ Մայիսյան հաղթանակների նվիրված տոնական միջոցառում էին կազմակերպել նաև Ջրվեժի երկրապա կամավորականների միության տարածքային բաժանմունքն ու դպրոցը։ Սվարապետի կիսանդրում և դպրոցի բակում տեղադրված խաչքարին ծաղկադրում կատարելուց հետո հայրենասիրական կատարումներով մեկնարկեց պատանիների ու աղջիկների հանդիսավոր երթը։ Հայ ժողովուրդը իր սուրը փառքով դրեց պատյան մեծ հայրենականից հետո, սակայն այն պատյանից կրկին հանվեց Արցախյան ազգային ազատագրական պայքարում հաղթանակելու համար։ Հաղթանակի այս սուրն այժմ նոր սերնդի պատանի երկրապահի ձեռքին է։Եթերաժամն ավարտենք մեր ավանդական փառքնահատակած շարքով, որ ներկայացնում են պատանի երկրապահ կամավորականները։ Ժամանակը ծնում է իր հերոսներին։ Հիշենք այն հայորդիներին, ովքեր հերոսի մահով ընկան մարտի դաշտում։ Փառք ու պատիվ ձեզ, անմահ մարտիկներ։ Հիշենք բոլորին անուն առանուն։ Երևան քաղաքից Արման Վալիկոյ Զորաբյանը, ով նաև ցուլ անունով է հայտնի, մասնակցել է Հայաստանի Հանրապետության սահմանների պաշտպանության և Արցախի ազատագրման համար մղված մարտերին։ Սկզբում որպես ազգային լեգիոն մարտիկ, ապա արդիվ 4 գումարտակի կազմում մասնակցել է Լաչինի Միջանցքի հարավային մատույցների ուղղությամբ մղված մարտական գործողություններին։ Զոհվել է Այգեսարի վրա 1994 թվականի ապրիլ 11-ին Մատաղես և Թալիշ գյուղերի ազատագրման ժամանակ։ Արման Զորաբյանը պարգևատրվել է արիություն մեդալով։ Երևան քաղաքից Գագիկ Գրիգորի Սահակյանը 1988 թվականից Արցախյան շարժման առաջին նվիրաններից էր։ Կամավորական ջոկատի կազմում մասնակցել է Հայաստանի Հանրապետության սահմանների պաշտպանության և Արցախի ազատագրման համար մղված մարտերին։ Զոհվել է 1994 թվականին հրադադարից օրեր առաջ։ Գագիկ Սահակյանը պարգևատրվել է արիություն մեդալով։ Երևան քաղաքից Նորայր Համլետի Ղազարյանը 1992 թվականից տարբեր կամավորական ջոկատների կազմում մասնակցել է Արցախի ազատագրության համար մղված մարտերին։
Մասնակցել է Լիսագորի, Մեջչենի, Կիրովի, Լաչինի, Քարվաճարի 1953 թվականից Մարտակերտի շրջանի ազատագրմանը. 1994 թվականի ձմռանը ադմիրալ Սամվելի Ջոկատի հետ Օմալի Լեռնանցքում էր։ Զոհվել է 1994 թվականի հուլիսի 3-ին Թարթար գետի մոտակայքում, ականի պաթյունից։ Նորեր Ղազարյանը պարգևատրվել է արիություն մեդալով։ Երևան քաղաքից Մայիս Միշայ Առաքելյանը 1990 թվականից Արաբկիր կամավորական ջոկատի կազմում մասնակցել է Հայաստանի Հանրապետության սահմանների պաշտպանության և Արցախի ազատագրման համար մղված մարտերին։ Հերոսաբար զոհվել է 1954 թվականի փետրվարի 18-ին Մարտակերտի շրջանի Մեծշեն գյուղի պաշտպանության ժամանակ։ Մայիս Առաքելյանը պարգևատրվել է արիություն մեդալով։ Երևան քաղաքից Անդրանիկ Էդիկի Հայրապետյանը 1950 թվականից հատուկ գնդի 9-րդ հատուկ վաշտի կազմում մասնակցել է Հայաստանի Հանրապետության սահմանների պաշտպանության և Արցախի ազատագրման համար մղված մարտերին։ 1951 թվականի ապրիլի 20-ի Շահումյանում ուղագործողության ականատեսն է եղել։ Զոհվել է 1952 թվականի մարտի 8-ին։ Անդրանիկ Հայրապետյանը պարգևատրվել է արիություն մեդալով։ Երևան քաղաքից Ռազմիկ Ռուբենի Թադևոսյանը 1952 թվականից որպես Արաբկիր կամավորական ջոկատի մարտիկ մասնակցել է Հայաստանի Հանրապետության սահմանների պաշտպանության և Արցախի ազատագրման համար մղված մարտական գործողություններին։ Զոհվել է 1993 թվականի ապրիլի 8-ին Մարտակերտի շրջանում մարտական գործողության ժամանակ։ Ռազմիկ Թադևոսյանը պարգևատրվել է արիություն մեդալով։ Երևան քաղաքից Աշոտ Արամի Աբրահամյանը 1988 թվականից որպես կամավորական ջոկատի մարտիկ մասնակցել է Հայաստանի Հանրապետության սահմանների պաշտպանության և Արցախի ազատագրման համար մղված մարտերին։ Զոհվել է 1994 թվականի ապրիլի 26-ին Մարտակերտի շրջանում մարտական գործողություններ կատարելիս։ Աշոտ Աբրահամյանը պարգևատրվել է արիություն մեդալով։ Երևան քաղաքից Ռոստոմ Համայակի Դավթյանը Արաբկիր կամավորական ջոկատի կազմում մասնակցել է Հայաստանի Հանրապետության սահմանների պաշտպանությանը և Արցախի ազատագրման ու ինքնապաշտպանությանը։ 1992 թվականի պաշտպանության նախարարության սահմանապահ գնդի կազմում Արցախից ուղվում են Արծվաշեն ու Վահան գյուղը պաշտպանելու։ Զոհվել է 1992 թվականի օգոստոսի 8-ին Արծվաշենի պաշտպանության ժամանակ։ Ռոստոմ Դավթյանը պարգևատրվել է արիություն մեդալով։ Երևան քաղաքից Արմեն Սամվելի Մելիքջանյանը 1993 թվականից որպես հայոց բանակի զինվոր մասնակցել է Հայաստանի Հանրապետության սահմանների պաշտպանության և Արցախի ազատագրման համար մղված մարտական գործողություններին։ Հերոսաբար զոհվել է 1994 թվականի ապրիլի 18-ին Ֆիզուլիում մարտական գործողությունների ժամանակ։ Արմեն Մելիքջանյանը հետմահու պարգևատրվել է մարտական ծառայություն մեդալով։ Երևան քաղաքից Հակոբ Սամվելի Հովանիսյանը, որպես հայոց բանակի զինվոր, մասնակցել է Հայաստանի Հանրապետության սահմանների պաշտպանության և Արցախի ազատագրման համար մղված մարտերին։ Հետախույզ Հովանիսյանը իր 18 ընկերների հետ 1994 թվականին հունվարի 7-ին մարտական առաջադրանք կատարելիս հայտնվեցին թշնամու շրջափակման մեջ և անհետ կորան։ Հակոբ Հովանիսյանը պարգևատրվել է արիություն մեդալով։ Նրանք մարտնչել են հանուն հայրենիքի, հավերժ փառք նահատակներին։ Մեր հաղթանակը հաղորդաշարին կարող եք հետևել ամեն կիրակի ժամը 16:30-ին, ինչպես նաև ամեն երկուշաբթի ժամը 15:45-ին և 1:20-ին։ Հաղորդաշարի թողարկումները տեղադրվում են նաև yekm.am կայքում, տեսանյութեր բաժնում։ Ցտեսություն և ամենայն բարիք ձեզ։